Ահա եւ վերջ, արժիչը միացված է։ Բավական է վարորդը նստի բանալին ձերքին, մեքենան գլխի է ընկնում, որ ուզում են ճանապարհ գնալ, պատրաստ է։ Հեռակա հասկացող անաղմուկ աշխատող էլեկտրամոբիլ է։ Մեկ ռիսկավորմամբ Երևանից առավելագույն ուր կարող եք հասնել։ Այս մեքենայով հնարավոր է հասնել, օրինակ, Ստեփանակերտ։ Սա հրճակավոր Տեսլան է, քիչ այն կողմ համեմատաբար համեստ հնարավորությունները ու ավելի էժան չինական մոդելի էլեկտրամոբիլ է։ Առավելագույն արագությունը ժամում 160 կիլոմետր, խելացի է տնտեսող մեքենան գովում է տեստ դրայվերը։ Վարելու ընթացքում նույնիսկ ինքը հոսանք է հավաքում, երբ որ ոտը գազի ոտնակից վերցնում ենք, ինքը արդեն սկսում է հոսանքը հետ հավաքել, բացի այն, որ անվտանգ է ու էկոլոգիապես մաքուր է։ Բնության ընկերն է, ոչ մի արտանետում մեքենան նույնիսկ գազերի ծխատար չունի։ Տարածքում շրջողներն առավելապես տղամարդիկ են, տարբեր տարիքի զրույցի թեման էլեկտրամոբիլի առավելությունը, թերությունն ու իհարկե գինը։ Ամենաթանկարժեքը որքան կարժենա։ Մոտավորապես թանկը մեջներից Jaguar-ն է այս դեպքում եւ Tesla-ն։ Jaguar-ը գինը ինչքան է։ 30 սկսած 40 միլիոն դրամից։ Վաճառել ենք մոտավորապես 6 մեքենա, 6-7 մեքենա արդեն։ Հայաստանում պարզվում է արդեն ներկրել շահագործում են հոսանքով աշխատող նաև բեռնատարներ։ 220 կիլոմետրի համար ծախսման ընդամենը 500 դրամ։ Իսկ եթե բենզինով վարեիք 6-7000։ Որպես էլեկտրամոբիլի ընտանիքի անդամ, այստեղ են նաև սկուտերները, ոլոր-մոլոր հայաստանյան ճանապարհներն ասացին, հենց իրենց համար են գլվելալով գնում են։ 80 կիլոմետր մեկ լիցքավորմամբ գնում ա մեր կողմից ներկայացված սահմակատը էլեկտրական։ Տարբեր մոդելի ու բրենդերի 30-ից ավելի էլեկտրամոբիլ Երևանի կենտրոնում հավաքվել են տոնական շքերթի։ Ուղղությունը դեպի Գառնի, մայրաքաղաքից 29 կիլոմետր հեռու, ճիշտ այնքան, որքան Հայաստանի անկախության տարիքն է եւ որտեղ լիցքավորիչ ունեն։ Երթի միջոցով նաեւ էլեկտրամոբիլների խնդիրների վրա են ուշադրություն հրավիրում, ասում են նախաձեռնողները։ Առաջարկում են գույքահարկը կամ զրոյացնել կամ թեթևացնել։ Էլեկտրամոբիլներն արդեն ազատված են ներկրման փուլում մաքսատուրքից ու ավելացած արժեքի հարկից Երևանում էլ Կարմիր գծերի պարկինգի գումարից։ Դրանց քանակը, սակայն, դեռևս նկատելի զիջում է Հարևան Վրաստանին։ Երկրում առայժմ 300 նման մեքենա կա, ապագան սրանցն է քանակն առաջիկայում կավելանա, պնդում է էլեկտրոմոբիլների վաճառքով զբաղվող Անին։ Շուտով տանը ընտանիքներում վեճեր են լինելու ոչ միայն հեռախոսի զարատնիկի համար, այլ նաև մեքենայի զարատնիկի համար։ Քննարկումն ավարտված է, տոնական շքերթի մեկնարկը տրված, առջևում անկախ Հայաստանի տարիների չափ ճանապարհ է 29 կիլոմետր։ Հերմինե Բաղդասարյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։